Բարև ձեզ հարգելի գործընկերներ, սկսում ենք 2021 թվականի սեպտեմբերի 24-ի կառավարության հերթական նիստի աշխատանքները։ Մինչ օրակարգի հարցերին անդրադառնալը ես կուզենայի խոսեինք նոր տիպի կորոնավիրուսի համավարակի իրադրության վերաբերյալ։ Տիկին Ավանեսյան, ինչ տեղեկություն կարող եք տալ այսօրվա դրությամբ, ինչ ունենք։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, երեկ իրականացվել է 6221 թեստավորում, որից դրական դեպքերի թիվը կազմում է 906-ը։ Ցավոք սրտի արձանագրվել է 16 մահ երեկ։ Այս պահին ուրեմն COVID-ով պացիենտների բուժման համար ուրեմն ծավալված են 18 բժշկական կազմակերպություններում 2156 մահճակալ, որից զբաղված է 2006-ը։ Պետք է ասեմ, որ ընդհանուր մեր մահճակալային կարողությունների կարելի ասել 85% արդեն ծավալված է, որը այս պահին ծառայում է COVID պացիենտների բուժման համար, եւ մենք առաջիկայում աշնան հետ կապված այլ հիվանդություններով եւս ունենք հիվանդացության աճ, ինչը բնական է, ուստի լարվածությունը ընդհանուր առմամբ առողջապահական համակարգի վրա բավական մեծ է եւ մեր հորդորը նաեւ հնարավորինս զսպելու ուրեմն հիվանդության տարածումը եւ հոսպիտալացման թվերի նվազումը կոչված է, որպեսզի այլ հիվանդություններով քաղաքացիները եւս հնարավորություն ունենան օգտվելու բժշկական ծառայություններից։ Այս պահին ներկայացնեմ նաեւ ընդհանուր պատվաստումների ցուցանիշները։ Մենք վերջին 2 օրերին շեշտակի աճ ունենք օրական պատվաստումների թվի, ներկայացնեմ, որ 3 առաջ օրը իրականացրել ենք 9924 պատվաստում, 3 իրականացրել ենք 8440 պատվաստում։ Ուրեմն սա խոսում է նրա մասին, որ մեր քաղաքացիների մոտ բավական մեծ փոփոխություն կա պատվաստումների նկատմամբ վստահության մեծացման, եւ սա բնական է, որովհետեւ ընդհանուր առմամբ իրականացված արդեն իսկ 385503 պատվաստումների արդյունքում մարդիկ տեսնում են, որ որևէ խնդիր մենք չունենք, պատվաստումները արդյունավետ են, անվտանգ են եւ պաշտպանում են մեզ COVID-ով պայմանավորված մահերից եւ առողջությանը ծանր վնաս հասցնելուց։ Ներկայացնեմ նաև ուրեմն ընդհանուր ակտիվ դեպքերի մեջ քանիսն են կազմում պատվաստված քաղաքացիները։ Այս պահին մենք ունենք 11470 քաղաքացի, ովքեր ունեն դրական COVID թեստի պատասխան, այսինքն ակտիվ դեպքերի թիվն է սա։ Եվ ընդամենը 286-ն են, որ պատվաստված քաղաքացիներ են։ Սա իհարկե շատ բնական է, նորմալ է, որ պատվաստումը այո 100%-ով չի մեզ բացառում վարակման ռիսկը, այն շեշտակի նվազում է, բայց ամենակարևոր նպատակը, որ այս քաղաքացիները հիվանդությունը տանում են ավելի թեթև եւ ելքը անգամ ավելի հավաստված լավ ելք ունենք։ Այս ուրեմն ընդհանուր առմամբ 2006 քաղաքացիներ, ովքեր որ հոսպիտալում են հիմա, ընդամենը 38-ն են, որ պատվաստված են եւ այս քաղաքացիներն էլ նորից եմ կրկնում, հիվանդությունը տանում են շատ ավելի թեթև։ Այս քաղաքացիների մեծ մասը հոսպիտալացված են, որովհետեւ ունեն քրոնիկ բազմաթիվ այլ խնդիրներ, դրա համար ավելորդ զգուշությունից ելնելով նրանք գտնվում են որոշ ժամանակ հոսպիտալում, որպեսզի հսկողության տակ լինեն։ Նորից ու նորից Հայաստանում եւ շատ երկրներում փաստվում է, որ պատվաստումների արդյունքում
կտրուկ նվազում է հոսպիտալացման ուրեմն ցուցանիշը եւ ծայրահեղ ծանր դեպքերի համամասնությունը, ինչն էլ հանդիսանում է այս պահին մեր գլխավոր նպատակը։ Պարոն վարչապետ, այո, մենք նկատում ենք այսպես կտրուկ ակտիվացում քաղաքացիների կողմից պատվաստում անցնելու եւ դա ուրախալի է, բայց մենք պետք է իհարկե դեռ ավելացնենք օրական պատվաստողների թիվը, որպեսզի հնարավորինս կարճ ժամկետում ձևավորենք այսպես կոչված հանրային իմունիտետի բավարար շերտ եւ հույս ունենանք, որ այս աշնան ալիքը պետք է վերջինը լինի նման բարձր հոսպիտալացման ցուցանիշներով։ Սա մեր գլխավոր նպատակն է։ Շնորհակալություն։ Տիկին Ավանեսյան, հարգելի գործընկերներ, իսկապես վերջին օրերին մենք վերլուծում ենք մեր հոսպիտալացված քաղաքացիների եւ վարակված քաղաքացիների թվի մեջ այն մարդկանց թիվը, ովքեր ստացել են լիարժեք պատվաստում։ Եվ Տիկին Ավանեսյան իր խոսքում ասեց, եւ մենք դա գիտեինք նաեւ դեռ պատվաստանյութի ստեղծման օրվանից, որ պատվաստանյութը վարակումից 100%-ով չի պաշտպանում, բայց մեր վերլուծությամբ կարող ենք ասել, թե քանի տոկոսով է պաշտպանում, եթե համադրում ենք թվերը, ստացվում է, որ պատվաստանյութը տվյալ դեպքում կարող ենք ասել, որ 98.5%-ով պաշտպանում է վարակվածությունից եւ ավելի շատ տոկոսով 98%-ով 98.5%-ով էլի ես թվերի մեջ գուցե մի քիչ սխալվեմ պաշտպանում է հոսպիտալացումից Այսինքն սա է իրական պատկերը եւ կարծում եմ այս թիվը, այս թվաբանությունը շատ պատկերավոր ցույց է տալիս, թե ինչ է տեղի ունենում։ Ընդ որում ես հասկանում եմ, որ պատվաստվածների դեպքում վարակվածության տոկոսը ավելի ցածր է, եթե ճիշտ եմ հասկանում, քան կրկնակի վարակի դեպքերը, որովհետեւ երբ որ մենք մի որ ժամանակ առաջ վերլուծում ենք կրկնակի վարակի դեպքերը, ապա մենք տեսնում ենք, որ կարող է այդ թիվը 3-4% հասնել, մինչև 5% հասնել, երբ որ մարդը նախկինում վարակված է եղել կորոնավիրուսով ու երկրորդ անգամ վարակվի։ Իսկ տվյալ դեպքում մենք կարող ենք ասել, որ պատվաստման դեպքում այո վարակումից 97.5%-ով է պաշտպանում պատվաստված լինելը լիարժեք, իսկ հոսպիտալացումից 98.2%-ով է պաշտպանում։ Եթե այսպես շատ կոպիտ հաշվարկ անենք, այնպես որ մենք պետք է այս ուղղությամբ գնանք, հարգելի գործընկերներ, դուք տեղյակ եք, որ այս ուղղությամբ մենք նաև որոշակի իրավական կարգավորումներ ենք արել եւ հոկտեմբերի 1-ից ուժի մեկ չկմտնի առողջապահության նախարարի հրամանը, որով պատվաստում չունեցող քաղաքացիները ստիպված կլինեն ամիսը 2 անգամ հետազոտության PCR հետազոտության արդյունքները ներկայացնել աշխատանքի ներկայանալու համար։ Այս թեմայի վերաբերյալ քննարկումները շատ են եւ ես անկեղծ ասած զարմացած եմ, որ հարցադրում է արվում, թե ինչպես կարելի է, քանի որ PCR տեստը ինքը վճարովի ծառայություն է, տվյալ դեպքում վճարովի է իրականացվելու, հարցադրում է արվում, թե ինչպես կարելի է մարդկանց համար լրացուցիչ ֆինանսական ծախսել սահմանել, մարդկանց համար ամենևին որևէ լրացուցիչ ֆինանսական ծախս չի սահմանում, որովհետև մարդիկ այդ ծախսը անելու անհրաժեշտությունը եւ կարիքը չունեն։ Պետությունը, կառավարությունը հոգում է, որ այդ բոլոր մարդիկ, մեր սիրելի հայրենակիցները բացարձակապես անվճար ստանան պատվաստում։ Այսինքն որևէ քաղաքացին ինքն է ընտրում ծախս անի, թե ծախս չանի։ Եվ այնպես որ այստեղ քաղաքացիների համար լրացուցիչ ծախս սահմանելու մասին որևէ խոսք չի կարող լինել։ Էլի ուզում եմ ընդգծել, որ մեր ավելի քան 300,000 պատվաստումներից մենք չունենք որևէ
հիշատակման արժանի բարդություն։ Ինչու եմ ասում հիշատակման արժանի, որովհետև այո կարող է ջերմությունը բարձրանալ մարդու, ինչպես բոլոր պատվաստումների դեպքում, սկսած կարմրուկից վերջացած բոլոր պատվաստանյութերից։ Հաջորդ շեշտադրումը, որ ես շատ հաճախ լսում եմ, հետևյալն է, որ կառավարությունը պատվաստում է կամ չգիտեմ, ինչ որ փորձում են դրա մեջ դավադրություն տեսնել, կառավարությունը առաջինը ինքն է պատվաստվել, սկսենք սրանից, այս դահլիճում նստած բոլոր մարդիկ, եթե չունեն հակացություն, բոլորը պատվաստված են, այնպես որ կառավարությունը քաղաքացիների համար որևէ բան անելիս, նկատի ունեմ որևէ կարգ սահմանելիս, նախ մենք ինքներս ենք այդ կարգը պահպանում եւ սա շատ կարեւոր արձանագրում է։ Ես ինքս պատվաստված եմ, մենք բոլորս պատվաստված ենք, մեր ընտանիքի անդամները պատվաստված են եւ եթե անկեղծ լինեմ, ես հիմա մտածում եմ, որ նաեւ բժշկական ցուցումներին համապատասխան, երբ որ մենք հակամարմինների հետ կապված զգանք, որ կա անհրաժեշտություն նորից պատվաստվելու, մենք պետք է դա անպայման անենք։ Այսինքն սա մի process է, որով մենք պետք է անցնենք եւ այսօր մեր ցուցանիշները պատվաստման բավականին ցածր են, այդ թվում տարածաշրջանային առումով, դա իր բացատրությունները ունի, կապված մեր տարվա առաջի կեսում մեր երկրում հաստատված քաղաքական իրավիճակի հետ եւ դրանից բխող իրավիճակների հետ, բայց հիմա մենք պետք է այս խնդիրը լուծենք եւ պետք է բաց թողնվածը լրացնենք, պետք է ուրախությամբ արձանագրեմ, որ այս ընթացքում կարողությունները բավականին ծավալվել են, որտեղ երբ որ այս թեմայով մենք առաջին անգամ առողջապահության նախարարությունում խորհրդակցություն ենք ունեցել, այն ժամանակ մեկ օրվա պատվաստման կարողությունը եղել է օրը առավելագույնը մոտավորապես 3000-3500։ Այսօր մենք մոտավորապես կարող ենք կարողություններ ունենք մինչև 10000 մարդ պատվաստել ամեն օր եւ մենք պայմանավորվել ենք, որ այդ կարողությունները ամեն ինչ կանենք, որպեսզի ել ավելի շատ լինեն եւ հաջորդը, որ մենք հստակ պատկերացում ունենք, որ երկիրը պատվաստանյութերի դեֆիցիտ պիտի չունենա եւ առողջապահության նախարարությունը պայմանավորվածությունները ձեռք է բերվել, որպեսզի մենք բնականon այս ուղղությամբ աշխատենք, այնպես որ մեր հայրենակիցներին կոչ եմ անում, իհարկե շատ ուրախալի է, որ ակտիվություն կա եւ կոչ եմ անում, որ բոլորը պատվաստվեն, որովհետեւ դա շատ կարեւոր է մեր երկրում համաճարակային իրավիճակը հսկողության տակ պահելու համար, առողջապահական համակարգը լրացուցիչ չծանրաբեռնելու առումով եւ իհարկե մեր երկրի տնտեսական բնականon կյանքը շարունակելու համար, որովհետեւ կորոնավիրուսը ցավոք շատ նեգատիվ ազդեցություն է ունենում տնտեսության վրա նաեւ, եթե մենք չենք կարողանում այն վերահսկողության տակ պահել։ Հիմա մենք ըստ էության եզրային վիճակում ենք եւ պետք է կոչ անեմ բոլորին, որպեսզի կանոնները հակահամաճարակային պահեն եւ առաջին հերթին խոսքը գնում է պատվաստումների մասին, ընդ որում առաջին պատվաստումը ցավոք դեռ լիարժեք չեն կարող պատվաստում համարել, երբ որ երկու ներարկում է ստանում քաղաքացին, այդ ժամանակ նոր մենք կարող ենք համարել, որ լիարժեք պատվաստված է։ Էլի ուզում եմ կրկնել, որ մեր այսօրվա պատվաստվածներից մեր դրական տեստի դրական պատասխան ունեցող ավելի քան 11000 քաղաքացիներից ընդամենը 287-ն են պատվաստված, ինչը 2.5%-ն է, իսկ հոսպիտալացված 2006 քաղաքացիներից 38-ն է պատվաստված, ինչը ընդհանուրի ընդամենը 1.8%-ն է։ Այս ցուցանիշները կարծում եմ շատ պատկերավոր ցույց են տալիս պատվաստանյութերի էֆեկտիվությունը։ Այժմ առաջարկում եմ, եթե ավելացնելու որևէ բան կա, Ուղղակի մեկ եւս լրացում, պարոն վարչապետ, ինչպես նշեցիք, մենք բազմիցս շեշտադրում ենք, որ կանոնը հավասարապես կիրառելի է բոլորի համար, անկախ
ուրեմն կազմակերպայրավական ձևից կամ պետական թե մասնավոր սեկտորի տնտեսվարողներից, դրա համար ավելորդ չեմ համարում եւս մեկ անգամ շեշտադրելու, որ այստեղ որևէ խտրականություն չկա դրված եւ հոկտեմբերի 1-ից բոլոր գործատուները, այդ թվում նաեւ պետական կառավարման մարմինները, ուրեմն պիտի հետևեն նոր սահմանված այս հակահամաճարակային սահմանափակումներին, այսքանը Եկեք այդ շնորհակալություն։ մասը ավելի մանրամասն պարզաբանենք, այսինքն հոկտեմբերի 1-ին աշխատանքի գնալիս քաղաքացին կամ պետք է հավաստիացնի իր հենց հոկտեմբերի 1-ին իր պատվաստված լինելը կամ էլ PCR տեստի պատասխան ներկայացնի։ Այո, հոկտեմբերի 1-ից աշխատակիցը ներկայանալիս պետք է ներկայացնի կամ ՊՇՌ տեստի բացասական տեղեկանք կամ հակացուցման մասին բժշկի կողմից տրված տեղեկանք, բացառություն են կազմում ուրեմն պատվաստված քաղաքացիները եւ հղիները։ Այս ուրեմն ընդհանուր կանոնն է եւ եթե ուրեմն ինչու ենք մենք այս սահմանափակումները ուրեմն իրականացնում, նորից պիտի կրկնեմ, որ սա մեր համալիր ուրեմն հակահամաճարակային միջոցառումների շատ կարևոր եւս մի ֆիլտր են, որոնք պիտի օգնեն հավաստիանալու, որ աշխատակիցը չի վարակում իր գործընկերներին, չի վարակում այն քաղաքացիներին, ովքեր ում որ օրինակ սպասարկում է, ինչպես մենք ունենք համանման կանոն մեր երկիր գալուց ունենալ ՊՇՌ բացասական տեստ, եթե իհարկե պատվաստված չես։ Այսպիսի ֆիլտրերը, այսպիսի կարևոր հակահամաճարակային սահմանափակումները նպատակ են հետապնդում հնարավորինս զսպել վարակի տարածումը։ Եվ պիտի հասկանանք, որ կան քաղաքացիներ, որոնք ունեն իսկապես հակացություններ եւ ամեն մեկի առողջ քաղաքացիների կողմից եւս մի շատ կարեւոր այսպես պատասխանատվության, հոգատարության քայլ է, երբ որ մենք պատվաստվելով վարակի աղբյուր չհանդիսանալով պաշտպանում ենք նաեւ այն քաղաքացիներին, ովքեր ավելի թույլ առողջություն ունեն, ովքեր որ պատվաստվելու հակացություն ունեն։ Շատ լավ։ Տվյալ դեպքում հոկտեմբերի 1-ին, եթե մարդը առաջի պատվաստումն է ստացել եւ նրա երկրորդ պատվաստման ժամկետը դեռ չի լրացել, այսինքն տվյալ դեպքում ինքը կարող է այս իրավական համատեքստում համարվում է պատվաստման process-ը սկսած առնվազն եւ կարող է Կարիք չունի մինչեւ երկրորդ դեղաչափի ստանալը կարիք չունի ներկայացնելու հավելյալ այս տեստի պատասխանը։ Բայց ժամկետը լրանալու պարագայում երկրորդ դեղաչափի Իհարկե, այո։ Շատ լավ։ Շատ լավ հարգելի գործընկերներ, առաջարկում եմ հաստատել նիստի օրակարգը, նախագիծը բաժանված է ձեզ, նախագծի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չունենք, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը։ Դեմ չունենք, օրակարգը հաստատված է,